Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ 2021 թվականին Արեւմտեան Հայաստանի Աղթամար կղզի այցելած է 90,000 զբօսաշրջիկ։ Հայաստան ու Միացեալ Նահանգները կնշեն դիւանագիտական հարաբերութիւններ հաստատելու 30-ամյակը։ Ղազախստանէն ետք Թուրքիոյ մեջ ամեն ինչ կարող է հանկարծ բռնկուիլ։ Թուրքակետ Ռ Սաֆրաստեանի կարծիքը՝ կայանալիք բանակցութիւններու վերաբերեալ։ Սյունիքի մեջ մարդիկ ապրին անորոշությամբ, առաջին մարդահրավերը անվտանգության միջավայր ապահովելն է։ Ադրբեջանական քարոշչա մեքենայի հերթական սուդը, Ադրբեջանը քրիստոնեություն ընդունած է 313 թվականին։ Սեւան Նիշանեանն ազատ կարձակվի, Կահիրեի միջազգային բիենալե երեխաներու արվեստի համար։ 2021 թվականին Արեւմտեան Հայաստանի Վանալիջի մեջ գտնվող Աղթամար կղզի այցելած է 90,000 մարդ։ Աղթամար կղզի ամեն տարի գայցել են հազարավոր դեղացի և արդասահմանցի զբոսաշրջիկներ, այդ թիվին հայերու թեմիրակորձված ցեղասպանության պատճառով Արեւմտեան Հայաստանէն բռնի ուժով քաղցի ճամփան բռնած դարակիր հայերու սերունդները։ Այս այցելությունները հնարավորություն կտան դարակիր հայերուն ավելի լավ ծանոթանալու իրենց պատմական հայրենիքին։ Աղթամար գազին և այնտեղ կառուցված պատմական հայկական Սուրբ Խաչի եկեղեցին 2020 թվականին որոշ ժամանակով փակ եղած է այցելուներու համար համաճարակի պատճառով։ Հայաստանի Հանրապետությունը և Ամերիկայի Միացյալ Նահանգները հունվարի 7-ին կնշեն դիվանագիտական հարաբերությունները հաստատելու 30-րդ տարեթարցը։ Այդ մասին Twitter-ի էջին տեղեկացուցած է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը, նշելով, որ հայ-ամերիկյան երկկողմ դիվանագիտական հարաբերությունները հաստատված են 1992 թվականի հունվարի 7-ին։ 1992 թվականին ի վեր Հայաստանն ու Միացյալ Նահանգները զարգացուցած են ամուր գործընկերություն, խարխսված ժողովրդավարության ընդհանուր արժեքներու, մարդու իրավունքները հարգելու և օրենքի քերակայության վրա, նշած է արտգործնախարարությունը, շնորհավորելով երկու երկիրներուն կարևոր դարեթարցի գաբակցությամբ։ Ղազախստանի մեջ աջող սուր ճգնաժամը անոր միջանկյալ թակատնագետը կապված այս երկրի մեջ ԱԲԳ զինված ուժեր դեղակայելու հետ, որոնք ըստ կանոնադրության կարող են կործել միայն ագրեսիայի կամ զինված հարձակման բարակային։ Մեծ ուշադրություն կգրավեն աշխարհի քաղաքական գործիչներու և փորձագիտական հանրության շրջանին։ Ղազախստանի նախագահ Կազիմ Ժոմարտ Տոգայևը ցուցարարներուն անվանելով միջազգային ահապեգիչներու փանդա թիմեց ՀԱԲԳ-ի օգնության, թեև շատերը կհասկնան, որ Ղազախստանի անկարգություններու արտաքին գործոնը քաղնի կբահե ավելին։ Սոցիալ-տնտեսական խնդիրներու սրումը, տեխնիկապես և իշխանության քաղաքականապես անհաջող անցում Նուր Սուլտան Նազարբայևեն, Դոգայևին և այլն։ Հոդված ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Թուրքակետ Ռ Սաֆրաստեանի կարծիքով հայ-թուրքական առաջին հանդիպումը ավելի շուտ ճանաչողական գլա, մեծ ակնկալիքներ ունենալ պետք չէ։ Անոր համոզմամբ Թուրքիոյ դիրքորոշումը Հայաստանի մասով չէ փոխված, և բանակցություններուն թարցիալ կներկայացվին Անկարայի հայտնի 3 նախապայմանները. Հայաստանը պետք է վերահաստատի իր հանձնարությունը 1921 թվականին Կարսի պայմանագրին և ընդունի Հայաստանի և Թուրքիոյ ներգասահմանները, հրաժարվի հայերու թեմիրակորձված ցեղասպանության միջազգային ճանաչման քաղաքականության հետապնդելեն և Արցախեն։ Այս ամենին ըստ Թուրքակետի միացած է 4-րդ պահանջը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը։ Անկախ Թուրքիոյ օրագարկեն, Հայաստանը պետք է ցկտե առաջ տանելու իր օրագարկը։ Այն է, Թուրքիոյ կողմը հայերու թեմիրակորձված ցեղասպանության ճանաչման գործընթացին մեկնարկը։ Վստահ է Սաֆրաստեանը Մինսկի խումբի համանախագահողները ճանցած են ցեղասպանությունը։ Ես կգարձեմ, պետք է մեր դիվանագիտությունը փորձի այս հանգամանքը օգտագործել։ Պետք է համակորձակցի այդ երեք երկիրներու հետ, որ անոնք ճնշում կործածրեն Թուրքիոյ վրա։ 44-օրյա պատերազմենի հետ Սյունիքի շարքը քյուղեր դարձած են սահմանամերձ, Գորիս Կաբան ճանապարհի հատված ադրբեջանցիներուն անցնել է հետ Սյունիքի մարզը կանգնած է բազմաթիվ մարդահրավերներու առջև։ Առաջին մարդահրավերը անվտանգային միջավայր ապահովելն է, բայց սյունեցին այսօր բազմաթիվ խնդիրներու առջև կանգնած է։ Ադրբեջանական զինված ուժերու հետ շփման հատվածները վտանգված են։ Շատ հաջող կխախտվի բնակիչներու խաղաղ և անվտանգ ապրելու, ինչպես նաև ազատ տեղաշարժի իրավունքը։ Գաբան ճակատին ճանապարհի ադրբեջանական զինված ուժերու վերահսկողության տակ անցնել է ետք մեր հայրենակիցները ճակատեն, ձավի, սրաշենի, ներքին հանդի, շիգահողի և շիգերդի մեջ 6 կիլոմետր անցնելու փոխարենը ստիպված են անցնել 150 կիլոմետր Գաբան հասնելու համար, հաշվի առնելով, որ այլընտրանքային ճանապարհը դեռ կառուցելու փուլին է, նշած է Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանը։
Լոս Անջելեսի մեջ Ադրբեջանի գլխավոր հյուպատոս Նասիմի աղայևը Սուրբ Ձնունդի պատվին կրարում գդարած է իր Twitter-ի էջին։ Հյուպատոս աղայևը գտնե, որ Ադրբեջանը ունի 5 քրիստոնեական ժառանգություն, որպես իր խոսքիաբացույց անօգտագործած է Արցախի մեջ գտնվող 5 հայկական դաջարներու լուսանգարները։ Այս Սուրբ Ձնընթյան օրը եկեք նայինքին ադրբեջանական քրիստոնեական ժառանգության այս գեղեցիկ պատկերներուն։ Քրիստոնեությունը ադրբեջան ժամանածի առաջին թարին պետական գրոն թարնալով 313 թվականին։ Այսօր 100 հազարավոր քրիստոնյաներ գաբրին խաղաղ և ազատորեն գտավանեն ադրբեջանի մեջ գրած է ան։ Նասիմի աղայևի հրադարագած կոլաժը գբարունագե 9-րդ թարի հայկական դադիվանքի վանական համալիրի լուսանգարները, 10-րդ թարի հայկական քանցասարի վանական համալիրը, Վաղ միջնատարյան հայկական ձիձեռնավանքը Քաշատաղի շրջանին և Սուրբ Եղիշե եկեղեցին։ Սիրոսի վարչական թադարանը որոշում հրապարակած է, համաձայն որու Սեւան Նիշանեանը ազատ կարձակվի հունվարի 7-ին։ Ըստ որոշումին, անբարդավոր է կամավոր հերանալ Հունաստանէն 15 օրվա ընթացքին, քանի որ Սեւան Նիշանեանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, ցանկության բարակային անկարող է մեկնել Հայաստան, գսվի Հունաստանի մեջ, Հայաստանի Հանրապետության թեսպանության հաղորդակրության մեջ։ Բոսահայ մդավորական լեզվապահ Սեւան Նիշանեանը, ով 2014 թվականին Թուրքիոյ մեջ 17 տարի ազատազրկված թադաբարտված է, Փանդեն փախուստի թիմած է 2017 թվականի հուլիսի 14-ին։ 2017 թվականի հուլիսի 25-ին Նիշանեանը հայտնած էր, որ Աբաստանը ստանալու համար թիմած է Հունաստանի իշխանություններուն։ Թուրքական մամուլը այդ ժամանակ քրած էր, որ Սեւան Նիշանեանը ցերպակալությունը իշխանություններու ծրագրավորած գործն է, քանի որ մդավորականը բազմիցս հանդես եկած էր թուրքական կառավարության փածերը հրաբարական քննադատությամբ։ Եգիպտոսի Արաբական Հանրապետության մշակույթի նախարարությունը Ամեսի Աֆրիկա and Middle East for Education through Art ոչ կառավարական գազմագերբության հետ համատեղ կանցկացնե Կահիրեի միջազգային Բիենալե երեխաներու արվեստի համար միջոցառումը Նգար իմ երկրեն խորակիրով։ Մասնակցության իրավունք ունին 4-18 տարեկան երեխաները, ինչպես նաև մինչև 18 տարեկան հատուկ կարիքներ ունեցող բոլոր երեխաները։ Աշխատանքները կընթունվին մինչև 2022 թվականի փետրվարի 1-ը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք քեզ համար Հայաստանը ստեղծագործությունը։ Տեսալովական ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։